Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ ռուսական լայնածավալ ագրեսիայի 1128-րդ օրն է։ Այսօր հինգշաբթի է, Հայաստանի խորհրդարանում շարունակվում է նստաշրջանային շաբաթը, եւ մենք նորից շարունակենք կարճ, բայց բովանդակալից եթերների մեր շարքը։ Նախ շնորհակալություն հայտնեմ ձեր լայքերի, մեկնաբանությունների եւ մեր եթերները տարածելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ եք օգնում։ Սկսեմ ձեզ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալները ռազմաճակատում տիրող իրավիճակի վերաբերյալ ներկայացնելուց։ Վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում եղել են ավելի քան 224 մարտական բախումներ, որի ընթացքում Ռուսաստանը կորցրել է 363 միավոր զինտեխնիկա եւ 1670 զինվոր, իսկ 22 թվականի փետրվարից ռուսական կորուստների ընդհանուր թիվը կազմել է արդեն 908.890 օկուպանտ։ Հավանաբար վաղը արդեն 910,000-ի շեմը կանցնենք։ Առավել հաճախ ռուսները գրոհում էին 3 Պոկրովսկի, Տորեցկի, Կուրսկի եւ Նովոպավլովսկի ուղղություններով։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը Կուրսկի մարզի Վիկտորովկա, Ուսպենովկա շրջանում ոչնչացրել են Ռուսաստանի զինուժի 18-րդ մոտոհրաձգային դիվիզիայի 9-րդ մոտոհրաձգային գնդի գումարտակի հրամանատարական եւ դիտորդական կետը։ Օկուպանտների լիկվիդացված անձնակազմի թվում էր նաեւ 9-րդ մոտոհրաձգային գնդի առաջին գումարտակի հրամանատարը։ Բարդ են, չէ՞, ռուսական այս զորամիավորումների անունները։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի վերլուծաբանները զեկուցում են Կուրսկի եւ Բելգրադի մարզերում հանդիպակաց մարտերի մասին։ Հավանաբար 3 տարի առաջ դժվար կլիներ պատկերացնել, որ մարտերը կարող էին տեղի ունենալ ոչ միայն Ուկրաինայի տարածքում, այլ նաեւ Ռուսաստանի 2 մարզերում։ Իդեպ վաղը ձեզ կներկայացնենք կարճ հարցազրույց մեկ այլ շատ հայտնի ուկրաինացի ավիացիոն փորձագետի հետ։ Վստահ եմ ձեզ դուր կգա, որոշել ենք կարևոր թեմաներ քննարկել։ Իդեպ ըստ հարմացված տեղեկությունների մարտի 20-ի Ուկրաինայի պաշտպանության ուժերի ռուսական Էնգելս օդանավակայանին հասցրած հարվածի արդյունքում ոչնչացվել է ռուսական 96 թևավոր հրթիռներ, որոնք նրանք կուտակել էին Ուկրաինան հրթիռակոծելու համար։ Հիմա այդ պաշարը Ռուսաստանը երևի թե 3-4 ամսում փորձի վերականգնել կամ չգիտենք կվերականգնի թե ոչ, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանի հրթիռները վերջացան։ Թևավոր հրթիռները ոչնչացրել ենք, ապա զենիթային հրթիռները, բալիստիկ հրթիռները ռուսները դեռ ունեն եւ ունեն նաեւ ծանր ռումբերը, այնպես որ դեռ աշխատելու տեղ ունենք։ Անցած 24 ժամվա ընթացքում Ուկրաինայի պաշտպանության բանակի ավիացիան հրթիռային ուժերը եւ հրետանին հարվածել են մի շարք շրջանների, որտեղ կենտրոնացված էր հակառակորդի անձնակազմը, սպառազինությունը եւ ռազմական տեխնիկան։ Կուրսկի եւ Բելգրադի մարզերում մարտերը շարունակվում են, մեր ուժերը այնտեղ ոչնչացնում են ռուսական այն ուժերը, որոնք կարող էին բերվել Ուկրաինա, մասնավորապես Դոնբաս կամ Զապորոժիայի ուղղությամբ։ Մեկ արտակարգ նորություն կա Կուրսկի մարզից, ուկրաինական հետախույզները լիկվիդացրել են ռուս բարձրաստիճան սպայի եւ կարևոր հետախուզական տվյալներ են ձեռք բերել։ Ռուսական բանակը իր հերթին ամեն գիշեր փորձում է հարվածել ուկրաինական քաղաքներին եւ բնակավայրերին, հատկապես այս իբր հրադադարի օրերին նրանք թիրախավորում են կոնկրետ բնակելի շենքերը, ամենայն հավանականությամբ կարծում են, որ 3 տարվա մեջ չեն կարողացել մեզ վախեցնել, հիմա կարող են վախեցնել։ Շատ դժվար է ռուսների տրամաբանությունը հասկանալ, բայց ունենք այն ինչ ունենք, նրանք հիմա անցել են բնակելի շենքերին ամենօրյա հարվածների։ Մարտի 27-ի գիշերը ռուսական զորքերը Իսկանդեր M բալիստիկ հրթիռով եւ Շահեդ տիպի 86 հարվածային անօդաչու թռչող սարքերով հարձակվել են Ուկրաինայի խաղաղ քաղաքների վրա, դրանցից 68-ը խոցվել եւ վնասազերծվել է Ուկրաինայի հակաօդային պաշտպանության կողմից։ Բոլոր դրոնները չի, որ հաջողվել է խոցել։ Ռուսական հարձակման արդյունքում տուժել են Խարկովի, Սումի, Դնեպրոպետրովսկի եւ Չեռնիգովի մարզերը։ Ուկրաինական կողմի հարվածների մասին վստահ եմ դուք արդեն տեղեկացել եք մեր Telegram-յան ալիքից, ռազմական աշխատանքը շարունակվում է, զինվորականներից ետ չեն մնում նաև պարտիզանները։ Քաղաքական լուրերից լավ քաղաքական նորությունն այն է, որ Զելենսկու Փարիզ կատարած այցից հետո մենք իմացանք Ուկրաինային աջակցելու 2 միլիարդ եվրոյի մասին եւ Ուկրաինայի նախագահը հայտարարեց նաեւ ֆրանսիական միրաժների թվի ավելացման ակնկալիքների մասին, ամենայն հավանականությամբ Մակրոնի հետ նոր համաձայնության է եկել, սա Պուտինի համար ծանր հարված է, կասեի ապտակ, բայց չէ, երևի ավելի ծանր հարված է։ Կոնկրետ զարգանում է Ֆրանսիայի եւ Ուկրաինայի ռազմական համագործակցությունը, ինչը չի կարող մեզ չուրախացնել։
ամրապնդվում է Պուտինի աբսուրդային ուլտիմատումների ֆոնին, նույնիսկ Թրամփն է սկսել բարձրաձայնել Պուտինի խաղերի մասին, ինչը հուսադրող տենդենց է ակնարկում, բայց Թրամփի հարցով երևի չվրազենք, որքան էլ պաշտոնյաները ասեն, թե հարաբերությունները արդեն լավ են, բայց մենք ձեզ հետ գիտենք, որ Թրամփին վստահել այլևս չեն կարող։ Զելենսկին ժամանել է Փարիզում կայանալիք կամավորների կոալիցիայի գագաթնաժողովին, այս մասին մանրամասները կարող եք իմանալ մեր Telegram-յան ալիքում, իսկ YouTube-ում արդեն վաղը ձեզ կներկայացնեմ արդյունքների մասին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին լրատվամիջոցների հետ հարցազրույցում նշել է Ռուսաստանի բռնապետ Վլադիմիր Պուտինի ամենամեծ վախերի մասին, խոսքը 3 վախերի մասին է։ Այս մասին չորեքշաբթի օրը մարտի 26-ին Eurovision News-ին տված հարցազրույցում ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, պատասխանելով լրագրողների այն հարցին, թե ինչից է ամենից շատ վախենում Պուտինը։ Զելենսկին առանձնացրել է 3 բան։ Նրա կարծիքով ռուս բռնապետն ամենից շատ վախենում է սեփական հասարակությունից։ Նա հավելել է, որ Պուտինի վախի վրա կարող են ազդել Ուկրաինայի արևմտյան գործընկերները, եթե նրանք ուժեղ լինեն եւ ցանկանան ցուցադրել իրենց իրական ուժը։ Երկրորդ բանը, ինչից բռնապետը վախենում է, ըստ Զելենսկու, իշխանության կորցնելն է, դա նույնպես կախված է հասարակության կայունությունից, խոսքը ռուսական հասարակության մասին է, բայց Զելենսկին հավելել է, որ նաև Պուտինի իշխանության կորցնելու հանգամանքներից մեկը կարող է լինել նրա տարիքը, նա շուտով կմահանա, դա փաստ է եւ ամեն ինչ կավարտվի, ասել է Զելենսկին։ Իսկ Պուտինի երրորդ ամենամեծ վախը ըստ Զելենսկու մենակ մնալն է, մեջբերեմ այնուամենայնիվ հնարավոր չեղավ Պուտինին ամբողջությամբ մեկուսացնել քաղաքական տեսանկյունից եւ շատ կարեւոր է, որ Ամերիկան չօգնի նրան դուրս գալ այդ մեկուսացումից, քանի որ դա վտանգավոր է, ամփոփել է Ուկրաինայի նախագահը։ Մեկ նախադասությամբ կանդրադառնամ Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակին, մեզ կոնկրետ քայլեր են պետք, մեզ հայերիս, Հայաստանի հանրությանը։ Ես տեսնում եմ, որ տարբեր վերլուծաբաններ փորձում են նորից հանգստացնել հայ հանրությանը, կրկնվեմ, մեզ կոնկրետ գործեր են պետք, այլ ոչ թե արտաքին ուժերին պասիվ ապավինում։ Եթե Ալիևը դեմ դուրս եկավ Ֆրանսիային, իդեպ Աֆրիկայում Ֆրանսիայի նախկին գաղութներում Ադրբեջանը մեծ գործունեություն է ծավալել, եթե Ֆրանսիային է կարողանում Ալիևը դեմ գնալ, ապա Ամերիկան, որը կորցրել է իր դերը տարածաշրջանում, Ալիևի համար այնքան էլ խոչընդոտ չէ։ Այսօրվա Ամերիկան առաջվանը չէ եւ նույնիսկ իր դաշնակիցներին չի պաշտպանում, բացի Իսրայելից, այնտեղ էլ որոշակի խնդիրներ կան, օրինակ Իսրայելը ավելի մեծ համագործակցություն է ակնկալում, տեսնենք թե ինչ քայլերի կգնա Թրամփը։ Պետք է հստակ ֆիքսենք, որ այս պահին Ալիևի խաղակարտերը բոլորից շատ խառնում է Թուրքիայում տիրող անկայուն իրավիճակը։ Հայաստանի իշխանությունները վերջապես պետք է սկսեն կառուցել նոր անվտանգության ճարտարապետություն։ Մեթոդները բազմիցս մեր եթերներում բարձրաձայնել ենք, այսօր եթերը ուրիշ բանի մասին է, չկրկնվեմ, միայն ասեմ, որ ելք կա, պարզապես քաղաքական կամք է պետք եւ քայլեր են պետք։ 5-րդ Շարասյանը թող այս ասածիցս չառիթավորվի, եղած ելքը Ռուսաստանը չէ, արևմուտքն է, ասեմ, որ հանկարծ խոսքերս այլ կերպ չընկալվի։ Իդեպ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հրադադարի մասին Պուտինի վերջնագրերի մասով կարևոր դետալ է մատնանշել։ Ռուբիոն ասել է, որ Եվրամիության պատժամիջոցների հանելու Պուտինի պահանջները Ամերիկայի իրավասությունը չեն։ Սա եւս մեկ օրինակ է, որ Ամերիկան առաջվանը չէ, Ամերիկան դիստանցիա է պահում իր եվրոպական գործընկերներից եւ նույնիսկ տնտեսական պատերազմներ է վարում։ Սոցիալ-տնտեսական թեմաներին անդրադառնանք, մարտի 26-ից Եվրոմիության նավահանգիստներին արգելվում է Ռուսաստանի Դաշնությունից արտահանած կամ այնտեղ արտադրված հեղուկ բնական գազի փոխադրման ծառայություններ մատուցել, արգելվում է նաև տեխնիկական աջակցության, միջնորդական ծառայությունների մատուցումը, փոխադրման ֆինանսավորումը կամ ֆինանսական աջակցությունը։ Մեր հաղորդումներում մենք ձեզ համար վերլուծել ենք Ռուսաստանի տնտեսական ոլորտների անկումը, այսօր ես որոշեցի ռուսական աղբյուրներից ձեզ տրամադրել տվյալներ ածխարարությունաբերության եւ մետալուրգիայի մասին։ Մենք մեր լսարանին արդեն պատմել ենք ռուսական ածխարարությունաբերության անկման մասին, բայց կան նոր տվյալներ, մեզ համար ուրախացնող, ռուսների համար ոչ այնքան։ Համաշխարհային միջավայրը պարզվեց, որ անողոք էր Ռուսաստանի ծրագրերի համար, ածխի գները հասել են 4 տարվա նվազագույնին, այժմ ընդամենը $75-76 $1 տոննա ածուխի գինը։
Ռուսաստանը պատժամիջոցների պատճառով կորցնելով եվրոպական ածխի շուկան, փորձեց փրկություն գտնել Ասիայում, բայց այնտեղ նույնպես ջախջախիչ ձախողում է ապրում։ Մարտի առաջին 20 օրվա ընթացքում ծովային ճանապարհով ածխի մատակարարումները Չինաստան նվազել են գրեթե կիսով չափ, միանգամից 50%-ով, ինչը ցավալի հարված էր Ռուսաստանի տնտեսությանը եւ ածխի արդյունաբերությանը։ Վերջին ամիսներին ռուսաստանյան ածխահանքերը մեծ կորուստներ են կրել, ռուսական տնտեսության կարևոր հատվածը բառացիորեն փլուզվում է։ Փորձագետները նշում են, որ ներկայումս Չինաստանում սպառողական ցածր ակտիվություն է, նկատվում է նավահանգիստներում կուտակված ածխի ռեկորդային պաշարներ։ Չինաստանում ներկրվող ածխի պահանջարկը անկայուն է եւ ուղղակիորեն կախված է տնտեսական աճից, որը ներկայումս դանդաղել է։ Ռուսաստանի երկու խոշորագույն ածխային ընկերությունները հրապարակայնորեն հայտարարել են զանգվածային կորուստների մասին։ Մեխելը ստացել է 37 միլիարդ ռուբլու զուտ վնաս, Ռասպատսկայան տարին ավարտել է, խոսքը 24 թվականի մասին է, 133 միլիոն դոլարի վնասով։ Այս ընկերությունները Ռուսաստանի ածխային շրջանների խոշորագույն գործատուներ եւ բյուջետային կառույցներն են, այժմ վտանգի տակ են միարդյունաբերական ամբողջ քաղաքներ եւ տասնյակ հազարավոր աշխատողներ։ Պատժամիջոցները, թանկ լոգիստիկան, արևմտյան շուկաների բացակայությունը եւ ուժեղ ռուբլին շարունակում են խեղդել արդյունաբերությունը։ Վերլուծաբանները նախազգուշացնում են, որ 25 թվականին ել ավելի ծանր տարի է լինելու ածխահանքերի համար, վերականգնման գրեթե ոչ մի հնարավորություն ռուսները չունեն։ Սա նշանակում է ոչ միայն փլուզում բուն ածխի արդյունաբերության համար, այլ նաեւ հարված տարածաշրջանային բյուջեներին եւ ածխային շրջաններում սոցիալական կայունությանը։ Բայց նկատեցիք ինչ հետաքրքիր են ռուսները աշխատում։ Երբ սպեկուլյատիվ կարգով ռուբլին արհեստական սպասումների վրա բարձրացրեցին, երևի թե ոմանց համար թվում էր, թե ճգնաժամից դուրս են գալիս, բայց նաև ռուբլու կուրսը բարձրացնելով իրենք իրենց մեռնող տնտեսական ոլորտների մահը ավելի են արագացնում։ Պատժամիջոցների պատճառով փլուզում է Ռուսաստանի տնտեսության ևս մեկ ոլորտ, սա ռուսական լրատվականների վերնագրերն են, այնպես չի, որ մենք ենք մքացնում գույները։ Ռուսաստանը խոսում է աճի մասին, բայց փոխարենը ստանում է արտահանման անկում, կորցրած շուկաներ եւ դատարկ գործարաններ։ Մետալուրգիական արդյունաբերությունը, ինչպես ողջ տնտեսությունը, տապալվում է պատժամիջոցների եւ պատերազմի ծանրության ներքո։ Ռուսաստանի տնտեսության մեջ աճող խնդիրների մասին ահազանգեր են գալիս ամեն օր։ Վերջին տվյալները ցույց են տալիս մետաղագործների արտահանման վաճառքի կտրուկ անկում։ Սա լրացուցիչ հաստատում է, որ պատժամիջոցները, պատերազմը, շուկաների կորուստը եւ ժողովրդագրական ճգնաժամը ոչնչացնում են Ռուսաստանի տնտեսական ներուժը։ 25 թվականից սկսվել է ռուս մետալուրգների նկատելի ձախողումը։ Ռուսական արտադրանքի հիմնական գնորդներն են ԱՊՀ երկրները եւ Թուրքիան, սակայն Թուրքիան արդեն սահմանել է լրացուցիչ տուրքեր, իսկ խոշոր ենթակառուցվածքային ծրագրերն ավարտվում են Ղազախստանում, Қырғызստանում եւ Ուզբեկստանում, ինչը նվազեցնում է պահանջարկը։ Եվրամիությունը առանձին հարված է հասցնում Ռուսաստանի թուջի, իրենց լեզվով ասած ճուգունի քվոտաներին, արդեն կիսով չափ կրճատվել են, իսկ 26 թվականից Եվրամիությունը մտադիր է ամբողջությամբ հրաժարվել Ռուսաստանից ներմուծումից։ Մետաղագործների համար դա նշանակում է իրենց ամենամեծ շուկայի կորուստ եւ արտահանման ուղղությունների կտրուկ կրճատում։ Շուկայական բարդ իրավիճակին գումարվում են տրանսպորտի բարձր սակագները, ծանրաբեռնված երկաթուղիները եւ ռուբլու ամրապնդումը, ինչն էլ ավելի քիչ շահութաբեր է դարձնում Ռուսաստանի արտահանումը։ Չնայած կայունության մասին իշխանությունների հայտարարություններին, արտադրության ծավալներն արդեն սկսել են նվազել, որոշ ընկերություններ ստիպված են կրճատել հզորությունների օգտագործումը։ Նշեմ, որ մետալուրգիան Ռուսաստանի տնտեսության հիմնական ճյուղերից մեկն է, իրական ժամանակում մեր աչքի առաջ քայքայվում է։ Արտաքին մեկուսացման պայմաններում շուկաների կորուստը, պատժամիջոցները, վատ լոգիստիկան եւ զարգացման հեռանկարների բացակայությունը խաթարում են ոչ միայն ընթացիկ եկամուտը, այլ ողջ երկրի ապագան։ Բայց միևնույն է, երկրի բնակչության մտածելակերպը չի փոխվում։ Երեք ես մտա տեսնելու, թե այդ Z բլոգերները եւ նրանց լսարանը ինչ արձագանք ունեն ՑՌՈ-ի ղեկավարի այն խոսքերին, որ ուկրաինացիները նույնիսկ մեր ձեռքերով կկռվեն, եթե ամերիկյան օգնություն չլինի։ Գիտեք ինչ էին գրել ռուսները, թե դա նշանակում է, որ մենք, այսինքն ուկրաինացիները, մերկ ենք մնալու առանց ամերիկյան օգնության։ Պատկերացնում եք նրանց մտածողության մակարդակը։ Իրենք կորցնելով տանկերն ու զրահամեքենաները անցել են էշերի, բայց երազում են եւ փորձում են նույնիսկ ծաղրել իբր անզայն ուկրաինացիներին։ Երևի մոռացել են, որ պատերազմը իրենց տարանցք է արդեն ներթափանցել։ Շատ չի երկարացնեմ, ձեզ լավ երեկո եմ մաղթում, մինչ նոր հանդիպում։